Mos. Ajo. Inqe kes ti pec masnak cases intelektual mena Martin? Tapaka. Tapaka. Ajo. Shat lav. De kites kanonere. Chinga chunga anu menk. U heto voroshme. Ha. Yes ksum. Yes ksum. Yes ksum. Shat bari. Meher. Inch uni yerekhay spasogh paita? Chgidem. Pait porik. Poker. Porik. Porik. Pait. Ինչ են օգտագործում անապատի լվացարանում։ Զուգարանի ուխտ։ Ոնց է կոչվում ֆրանսիական արտադրության ամենագեշ դիզայն ունեցող մոտոցիկլետը։ Ձևակերպումները շատ, չգիտեմ, Կվազիմոտո։ Լավ, այս մեկը մեր հերոստատիտողներից մեկն է ուղարկել առանձնատուկ շնորհակալություն դրա համար։ Ոնց են անվանում ծառերի մեջ մեծացած միայնակ աղջկան։ Ծառերի մեջ մեծացած միայնակ աղջկա։ Չեմ գուշակում հերոստատիտողի միտքը։ Ես էլ չէի գուշակել, ասաց անտառակույս։ Ին սերիալը սիրում նայել երկրաչափության դասատու ընկեր Կարգին սերիալ, վայ ասացի սաղ Կարգին սերիալ։ Մեզ մեկած իծաղացիր, այ կարանք հաշվենք։ Ով է սուպեր սաքոյի ավելի մատչելի մրցակիցը։ Չգիտեմ։ Պրեմիում սաքոն։ Ինչպես է դիմում փոքրիկ ոչխարը իր ընկերոջ մորը։ Ծածկել եմ ես ոչխարներից կապած սրա միջոր, նույն գծի վրա, չգիտեմ։ Գարանտիա։ Դե ոչխարների թեմա, ի՞նչ են ասում, երբ ոչխարներից մեկը փրշտում է։ Չգիտեմ։ Գառողջություն։ Ինչպես են անվանում շինարարները ամենաբամբասկոտ թռչունին։ Բերանբաց կռունկ։ Այդ ինչ ասում սնահավատ ծխախոտը։ Թութութուն։ Ինչ են ասում ընկերները DJ Ժակին համոզիչ փաստարկ բերելուց հետո։ Բա Ժակ, բա։ Բա Ժակը եղել էր։ Ինչ են սիրում թմրամոլ օդաչուները։ Օդ։ Աերոպլան։ Ինչպես է կոչվում DJ Ժակի Instagram-յան էջը, եթե նա անհասանելի լիներ օկտատերերի համար։ Երկրպագուն է սիրա, ոնց հասկանում, չգիտեմ։ Ժակրիտի պրոֆիլ։ Եթե թույլ կտաս մեկ հատ էլ։ Օ, իհարկե։ Ձոնեմ։ Ժակին։ Ժակին։ Խնդրեմ։ Ինչպիսի իվենտներին է մասնակցում հաղորդավար DJ Ժակը։ Գժական, գժական։ Ո՞նց է կոչվում անընդհատ լևի գնացող բանջարեղենը։ Sorry. Սոխարած։ Մոր շնորհակալություն, ինձ թվում է ես եմ պարտվել, վստահ եմ նույնիսկ որ ես եմ պարտվել։ Ինչի՞։ Ես շատ ծիծաղացի, դու քիչ։ Ես մի հատ դուս տվեցի ամեն դեպքում։ Մոս, ու մի հարց, մենք տեսնում ենք տարբեր հյուրեր ենք ունենում, օրինակ դու ում կուզեիր այստեղ տեսնել։ Շատ մեծ ցանկությամբ կուզեի տեսնել Արմեն Վարդանյանին, նույնիսկ Բեռնար շոուի Արմենին։ Ահա։ Չգիտեմ, իմ կարծիքով այս ֆորմատի, եթե չնեղացնեմ քեզ, ապա նա վարպետն է։ Գուրուն, չէ, ես մեծ սիրով կընդունեմ իմ պատասխանը։ Ես ուրախ կլինեմ տեսնել նրան։ Դե հուսանք Արմենը մեզ դիտում է ու հաշվի կառնի։ Այնպես մարդաներ ենք նետում Արմեն Վարդանյանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն քեզ։